առաջին հերթին քշրեցին մարդկային հավատը, կարողացան այնպես անել, որ հանրությանը հիպնոսացնելով օտարեցին հայրենի տարածքները, կարողացան այնպես անել, որպիսի որգան այնպիսի անձեր, որոնք շատ կասկածելի կենսագրության տեր են, որոնք հաղթականություն կրողներ չեն, եւ դրա արդյունքում մենք ունեցանք շարունակական պարտություն։ Դա ոչ միայն 44 օրյա պատերազմն էր, այլ նաեւ շարունակությունները։ Ես ուզում եմ բոլորը դիմանաք, Գյումրին նույնպես իր մասնակցությունն է ունեցել պատերազմին, եւ քայլում գիտեն, որ պարտություն չի գրանցվել, դա քաղաքական պարտություն է, որովհետեւ տարածքները հանձնվեցին պատերազմի ավարտից հետո, այսինքն հայ զինվորի պահած տարածքները հանձնվեցին պատերազմի ավարտից հետո, ինչ է ստացվում։ Եթե ամբողջ տարածքներն էլ պահվեր, միևնույնն է, պարտված քաղաքական խումբը, որին ես լրտեսախումբ եմ համարում, եւ շատերը համարում են դավաճանություն, որևէ բացահայտում տեղի չունեցավ, այսինքն կոծկեցին, դավաճանները չուզեցին իրենց դեմքերը ցույց տալ, բայց ամեն ինչ ակնհայտ է, այլևս որևէ բան ծածկել չի լինում։ Եվ հիմա կա մի դաշինք, միասին դաշինքը, որը ամեն տեղ լինելով փորձում է մարդկանց հասկացնել, որ հողը փախչում է մեր ոտքի տակից։ Սիրելի հայրենակիցներ, մենք պիտի կարողանանք միասնաբար պայքարել, մենք պիտի կարողանանք բռունցք դառնալ, որպեսզի հաղթենք եւ հավատացենք, դա միայն տեղական լրտեսախումբը չի, այդտեղ եւ դրսի ուժեր կան, որոնք մեր թշնամիներն են եւ որևէ կերպ չեն ուզում, որ Հայաստանը ոտքի կանգնի։ Ես այստեղ եմ, որովհետեւ ինձ համար արժանապատիվ գործիչներ են մարդիկ, ովքեր առաջնորդում են այս շարժումը, անցել են կենսագրական հաղթական ընթացք եւ իրենց կենսագրությամբ են ներկայանում, ոչ թե մերկա պարանոց խոսքերով, որ երեկվա լակոտները գալիս հնչեցնում են եւ դրա հակառակն են անում, մարդիկ, որոնց կենսագրությունը իսկապես ցույց է տալիս, որ արժանապատիվ կյանք ստեղծողներ են։ Եվս ես պետք է զգամ Գյումրիում այդ հարազատությունը եւ այդ ապօրնումը, ինչի համար որ մենք այստեղ կանգնած ենք։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի գյումրեցիներ, 18 թվականին մեր ժողովուրդը կատարեց իսկապես սարսափելի ողբերգական սխալ, որը բերեց մեզ պատերազմ, ավերածություն, սարսափելի զոհեր։ Այս մահապետ իշխանությունը մի նպատակ ունի՝ վերացնել ողջ Հայաստանը, որով հայրենակիցները ստեղծում են։ Բայց մենք ունենք գիտնական, ով կարող է իսկապես լուրջ ռեֆորմներով երկիրը ոտքի անել եւ կազմակերպել, եթե անհրաժեշտ լինի։